Բարև ձեզ, դուք էլ եք ցուցադրություն եկել, հա, մենք էլ ենք ցուցադրություն եկել։ Նենց հաճելի ա, որ մարդիկ սկսել են սենց բաների գալ։ Ես ջահել ժամանակ շատ էի գալիս։ Դու շուշուտ արի սենց տեղեր։ Մինաս Ավետիսյանը լենինականցի ա եղել, գիտես չէ՞։ Իսկ ուրիշ բան գիտես, մամ։ Ես պիտի Բաբկեն Չոբանյանի ձայնով հեսա սաղ պատմում են, լսի։ Ես պիտի չասեմ, չխանգարենք մարդիկ նա։ Շատ-շատ եմ հավանել, իրոք, մեր ժողովրդին սենց բաները, ես շատ շնորհակալ եմ Անիմայի տնօրինությանը, ես լիաթոք սենց, չէ, լիաթոք չէ, ես ուղղակի հիացա։ Հասմիկ Մինաս Ավետիսյանի բանը, մուլտիմեդիոն տենց անիմացիոն ցուցադրությանն էինք եկել, նկարիչների միությունում ա, այնքան լավ անցավ։ Չէ, Վարտան, նուր կա ստեղ խայտառականի, ստեղ ինտելիգենցիա է, մենք ենք։ Դու, Հասմիկ ջան, կարաս գաս, մի խոսքով, ստեղ մի քիչ ուրիշ էլի, Արմենն ու Վարտանը այդքան էլ չէ, պետք չի իրանք տեն։ Ճիշտն ասած, եթե Բաբկեն Չոբանյանը ստեղ ա, մի հատ ես իրա ձայնը շատ եմ սիրում, մի հատ կա մենք Մամա, լավ էլի դի ձայնագրություն ա։ Ստեղ չի, ինչ Չէ։ Ափսոս, ես կուզեի մի հատ նկարվեի հետը։ Լավ, չի։ Բա ինչ լավ ա, մի հատ ստեղ կնկարես։ Վայ, լավ էլի, մամ, արի գնանք։ Պետք չի, մի հատ աղջիկ ջան։ Չէ, ես կողմից նկարեք, ապրես համով աղջիկ։